Փառք Տիրոջը քույր եղբայրներ, գանք Տիրոջ առջև, խնդրենք Տիրոջ թանկագին ներկայությունը, հետաքրքիր է, ինչպես գիտեք, մեր պաստոր Արմենի մայրը գնաց երկինք, մի տեսակ տարօրինակ զգացողություն կա, միշտ այնտեղ երկրորդ շարքում նստած գալիս էինք, բարևում էինք, Աստված օրհնի քեզ, մի տեսակ ակցենտով ասում էր քույրիկը, բայց հիմա Տիրոջի գրկում է գնացել եւ պաստոր Արմենն էլ հիմա կաղոթենք, որ Աստված աղոթել ենք անշուշտ եւ կշարունակենք աղոթել, որ Աստված իր Սուրբ Հոգիով մխիթարի, զորացնի մեր եղբորը, նրա ընտանիքը։ Ամեն, չգիտենք, միգուցե վաղը ես այստեղ չեմ լինի կամ չգիտենք վաղվա օրը ինչ է, Տիրոջն է, մերը չի, մեր վաղվա օրը եւ փառք Տիրոջը, որ քույրիկի համար կսկիցը շատ մեծ չի ինչի համար, որովհետեւ Քրիստոս ուներ նա, որովհետեւ Տիրոջը պաշտող անձնավորություն էր եւ մենք գիտենք, որ նա հիմա գրքի մեջ է, ամեն։ Եվ մենք շնորհակալ ենք Տիրոջը, որ մենք այստեղ ենք։ Մենք էլ ենք ապահով, ինչի համար, որովհետեւ աչքերներս փակենք, թե բաց լինի, մենք Տիրոջն ենք, նրա սեփականությունն ենք, ամեն։ Եւ դրա համար մի քիչ անսովոր է լինելու, որ հիմա ինքը արդեն մեր հետ չի լինելու, երբ որ երբեմն պատահել է չի եկել, բայց գիտենք, որ կգար։ Հիմա արդեն գիտենք, որ էլ չի գա, որովհետև հավիտենական տուն տեղափոխվեց նա։ Ամեն։ Օ, երկնային Աստված մեր Հայր, շնորհակալ ենք, որ մեր քույրիկը քո ձեռքերի մեջ է, Տեր։ Բերում ենք ձեռքերիդ մեջ եւ քո ձեռքերի մեջ է նաեւ մեր հովիվ Արմենը, Տեր, նրա ընտանիքը, Տեր։ Խնդրում ենք քո մխիթարությունը եւ օրհնությունը նրանց ընտանիքի համար, Տեր, այս դժվար պահին թանկագին Սուրբ Հոգի, քո մխիթարության կարիքը միայն իրենք ունեն, Տեր, եւ ուրիշ ոչինչի։ Աղոթում ենք, որպեսզի քո մխիթարող զորությունը հպվի մեր եղբորը, նրա եղբորը եւ նրա երկու քույրերի, նրանց ընտանիքի բոլոր անդամներին, Տեր, եւ որպեսզի մխիթարված լինեն, որպեսզի զորացած լինեն եւ քեզ պաշտեն, Տեր։ Շնորհակալ ենք, որ նրանք այս դժվար պահին իրենց հայացքը մեկ ակնթարթ քեզանից չհեռացրեցին եւ չեն հեռացնի, Տեր։ Եվ դա քո շնորհքով եւ քո ողորմությամբ է, Տեր, մեզ օրհնիր այսօր, մեր հավաքույթը օրհնիր, քո թանկագին ներկայությունը թող գա այս վայրի մեջ եւ բարձրացնի մեզ, զորացնի մեզ, ազատագրի մեզ, բժշկի մեզ։ Մեր սրտերը լեցնի քո թանկագին ներկայությամբ, ուրախությամբ, խաղաղությամբ, պաշտում ենք քեզ, Հայր, երկրպագում ենք քեզ, բարձրացնում ենք քո թանկագին անունը։ Տեր, արժանի փառավոր Սուրբ, պատվական մեր Աստված, պաշտում ենք քեզ, պաշտում ենք քեզ, պաշտում ենք քեզ։ Բարձրերում բնակվող քո երեսն են փնտրում այցելիր զորության այցելիր զրկության այցելիր ջերմության այցելիր զորության, այցելիր զրկության, այցելիր ջերմության, բարձրերում բնակվող քո հոգին եմ խնդրում բարձրերում Noro kirsi
թանկագին Սուրբ Հոգի հպվիր յուրաքանչյուրի սրտին Տեր, հպվիր եւ ամեն մի կարիք ձեռքերիդ մեջ ենք բերում Տեր, օրհնում ենք Քեզ, եկեք բարձրացնենք մեր ձեռքերը, երկինք եւ պաշտենք Տիրոջը։ Տեր դու սուրբ ես, դու արդար ես, ողորմած ես դու Աստված, Տեր դու սուրբ ես, դու արդար ես, ողորմած ես դու Սուրբ ես, դու արդար ես, ողորմած ես դու Աստված, Տեր դու սուրբ ես, դու արդար ես, ողորմած ես դու Աստված, Տեր դու սուրբ ես Եկեք բարձրացնենք մեր ձեռքերը երկինք Տիրոջը օրհնենք, պաշտենք, փառավորենք նրա սուրբ անունը, որից է մեր կյանքի ելքը, որը պարգևում է մեզ ներում, շնորհել է մեզ ներում, թողություն, ազատագրում, բժշկություն եւ ողորմություն է արել մեզ, մեր կողքով անցել է եւ իր քղանցքը տարածել է մեզ վրա եւ ասել է ապրին եւ մենք ահա այսօր ապրում ենք, Տեր օրհնում ենք Քեզ, Տեր դու սուրբ ես, դու արդար ես, ողորմած ես դու Աստված, Տեր դու սուրբ ես, դու արդար ես, ողորմած ես դու Աստված, Տեր դու սուրբ ես, դու արդար ես, ողորմած ես դու պաշտում ենք Քեզ Հայր, երկրպագում ենք Քեզ, բարձրացնում ենք Քո փառավոր անունը Տեր եւ այժմ խնդրում ենք Տեր թույլ տուր մեզ մտնել Քո թանկագին ներկայության մեջ, Քո փառքի մեջ մտնել եւ հանձնվել Քեզ, հանձնվել Քո սուրբ ձեռքերի մեջ Տեր եւ ամբերջ օրհնել Քեզ, մեր շուրթերով եւ մեր սրտերով պաշտել Քեզ, ով Հայր մեր թանկագին Աստված, հալելույա։ Եվ քեզ տրվել ուզում եմ քեզ պաշտել ու քեզ անվերջ օրհնել Ես սիրում եմ քեզ եկեք միասին երգենք Ես սիրում եմ քեզ Ես կյանք չունեմ առանց քեզ Փափագն իմ դու գիտես Քեզ եմ սպասում ես քոնն Ով սուրբ Հոգի ասողի Քո փառքը թող չդադարի
փառքի մեջ եւ քեզ տրվել, եկեք միասին երգենք։ Քո փառքի մեջ ես քեզ տրվել, ուզում եմ քեզ պաշտել, ու քեզ անվերջ օրհնել, ես սիրում եմ քեզ, ես կյանք չունեմ առանց քեզ, հավակնին դու գիտես, քեզ եմ սպասում ես քո մեջ, Ո Սուրբ Հոգի ասորի, քո կենդանի գրակողարի, ով Պենտեկոստերի հոգի, քո պարքը թող չդադարի, Ո Սուրբ Հոգի ասողի, քո կենդանի գրակողարի, ով Պենտեկոստերի հոգի, քո պարքը թող չդադարի, Ով մեր Աստված Սուրբ, ով թանկագին Սուրբ Հոգի, շնորհակալ ենք Տեր, որ դու մեր մեջ ես, դու մեր հետ ես, դու մեր մեջ ես Տեր, մեր սրտերում ես եւ առաջնորդում ես մեզ եւ փոխում ես մեզ եւ զորացնում ես մեզ եւ կրթում, դաստիարակում, սովորեցնում, առաջնորդում ես մեզ Սուրբ Հոգի, շնորհակալ ենք Տեր, պաշտում ենք քեզ Տեր, արժանի ես Տեր, հալելույա, պաշտում ենք քեզ, ահա Տեր բարձրացնում ենք մեր ձեռքերը դեպի քո փառավոր Սուրբ խորանը եւ ասում ենք, որ դու Սուրբ ես, դու Սուրբ ես, դու Սուրբ ես Տեր, պաշտում ենք քեզ, Lord, I worship you. Oh Lord, I worship you. I raise my
ամենայն հայրս փառք քեզ, փառք պատիվ մեծարան քեզ։ Եկել ենք փառավորելու եւ մեծարելու քո սուրբ ու սքանչելի անունը, հայր։ Գոհանում ենք Տերս, որ այսօր էլ բացեցիր մեզ համար, կամեցար Տեր, որ գանք քո գահի առաջ, քո սուրբերի հետ երկրպագելու, պաշտելու, ասելու, որ սուրբ ես դու, այո Տերս, սուրբ ես, սուրբ ես, սուրբ ես։ Միանալու երկնքի հրեշտակած սուրբերի հետ, հայր իմ Աստվածս, եւ բաց սրտով, հոժար կամքով, Տեր, խոնար հոգիով, ծնկելու քո առաջին եւ գոհանալու քեզանից հայրս ամեն բանի համար ինչ որ արել ես, ինչ որ անում ես եւ ինչ էլ որ անելու ես հայր, որովհետեւ քեզ ենք պարտական հայր, քեզ Սուրբ Հոգի ջան, այո Տերս, Պենտեկոստեի հոգի, իջիր քո ներկայությամբ, հպվիր քո ներկայությամբ Տեր, որովհետեւ երբ որ դու հպվում ես, մենք բարում ենք Դանիելի, բարում ենք Դավթի նման, երբ որ դու հպվում ես, մենք աղոթում ենք Դանիելի նման, Տեր, քո հպումն է մեզ հարկավոր, հայր իմ Աստվածս, խնդրում եմ, հպվիր, դու գիտես մեր կարիքները, հայրս, դու գիտես քո եկեղեցին, շնորհակալ ենք հայրը, շնորհակալ ենք, որ գալիս ենք այդ սպասումներով, շնորհակալ եմ, որ գալիս ենք այդ հանդիպման համար, որ հանդիպենք, զինավորվենք հայր իմ Աստվածս, այո Տեր, մեզ քո սպառազինությունն է պետք, Տեր իմ Աստվածս, որովհետև առանց քո սպառազինության մենք չենք կարող անցնել այն փոթորիկների միջով, որ անցնում է քո եկեղեցին, քո տունը, ինչպես անցած շաբաթ Տերս, մեկ շաբաթ դու մեզ հետ եղար, դու զինվորեցիր, սպառազինեցիր, միաբանեցիր Տերս, եւ մենք որպես մեկ հոգևոր ընտանիք կանգնանք Տեր, կանգնանք Եվ քո հոգիով հաղթահարեցինք Տեր, հաղթահարեցինք այն չսպասելիքը, որ գալիս է Տերս առանց հարցնելու հայր, պահիր քո եկեղեցին, քո եկեղեցու համար եմ խնդրում հայր, ավելացրու քո շնորհները, ավելացրու քո սերը, միաբանությունը Տեր, որպեսզի մեկ ընտանիք, մեկ բուր, քո հոգիով լցված, քո սպառազինության, սպառազինված մենք կարողանանք կանգնել որպես ընտանիք, հոգևոր ընտանիք, ամեն մի ընկնողի, ամեն մի սգավորի, ամեն մի հիվանդի, ամեն մի տկարի կողքին, ամեն մի ուրախացողի կողքին, որ ուրախացողի հետ ուրախանանք, սգավորի հետ սգանք Տեր, դա քո շնորհն է, հայր իմ Աստվածը, շնորհակալ եմ, որ այսպիսի տուն ես բարձրացնում, այսպիսի եկեղեցի ես հաստատում, գոհանում ենք Տեր քո փառաբանության խմբի համար, հայր, որ հաստատեցիր Տեր, ինչքան ենք աղոթել այս փառաբանության խմբի համար, եւ դու լսեցիր Տեր, եւ հիմա նրանցով փառաբանվում ես Տեր իմ Աստվածս, դա քոնն է, եւ քեզ է փառաբանելու, քեզ է պատկանելու հայր, քո տունը որ լցրեցիր Տեր, որ ամեն մի աթոռի համար աղոթում ենք Տեր, բեր կարիքավորներին, բեր քեզ երկրպագողներին եւ դու լցնում ես հայր իմ Աստվածս ու լցնելու ես քանի դեռ մենք խնդրում ու աղոթում ու փափագում ենք քո կամքի համաձայն դու փառավորվիր սա քո տունն է քեզ է պատկանում հայր ամեն փառքերը ամեն պատիվը ամեն երկրպագությունը Տեր խնդրում ենք նաեւ մեր հովվի համար նրա ընտանիքի համար Տերս Շնորհակալ ենք, որ եղար նրանց հետ, այո, վիշտը ցավը մեծ էր, բայց նրանց մխիթարությունը շատ ավելի մեծ, որովհետև նրանք հավատացին, Տեր, հավատացին քո խոսքին եւ քո գործին, որ այո, իրենց մայրիկը քո մոտ է հայրս, քո սուրբերի հետ։ Այո, Տերս, մենք կկարոտենք նրան, մենք միշտ կհիշենք, մեր աչքերը միշտ կնայի այն ուղղությամբ, որտեղ նա միշտ նստում էր։ Կհիշենք նրա գեղեցիկ ժպիտը, նրա բարի խորհուրդներն ու օրհնությունները Տեր, բայց միևնույն ժամանակ կմխիթարվենք, որ նա շատ ավելի լավ տեղում է, քան թե մենք այս երկրից վրա հայր։ Գոհանանք ամեն բանի մեջ Տերս, ամեն բանի մեջ տեսնենք քո բարի գործերը, որ դու ասում ես, այո, իմ կամքը բարին է կատարյալ եւ հաճելին Տեր։ Սովորեցրու հասկանալ քո կամքը Տերս ու միշտ խոնարհվել քո բարի կամքի համար, որովհետև դու ես կյանք տվողը եւ դու ես կյանք վերցնողը,
դու ես հաստատողը Տերս ամեն բանը թե երկնքում թե երկրից վրա։ Շնորհակալ ենք Տերս, գոհանում ենք եւ այո նորից միաբանիր քո եկեղեցին։ Լեցրու երկրպագության հոգիով Տեր, որ երկրպագենք սրտանց, ոչ թե շուրտերով, այլ ամբողջ հոգով ու սրտով Տերս։ Ու այո, օծիր քո խոսքը մեր խաչիկ եղբոր միջոցով Տեր, որպեսզի մենք լսենք Տերս, լսենք ու ստանանք այն պատգամը, ինչը որ դու ուզում ես այսօր խոսելու հայտնի անել քո զավակներին, քո եկեղեցուն Տերս։ Հանձնում ենք մնացած ժամերը, մեր սրտերը, մեր միտքն ու հոգին եւ ասում ենք Տեր, Սուրբ Հոգի ջան, առաջնորդիր ու դու փառավորվիր այս ամենի մեջ։ Գոհանում ենք եւ ողջ փառքը, պատիվը, մեծարանքը բարձրացնում ենք քեզ, քանզի արժան եք Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, հավիտյանս, ամեն ու ամեն։ Գալիս է ներկայությանդ մեջ դեմ արդեն հանդիպելու խոնարհվում եմ գահի դարձել շնորհքը Աստծո թանկագին Սուրբ Հոգի, արի քո զորությամբ եւ հայտնիր հրաշալի ներկայությունը Տեր այս վայրի մեջ։ Քո զորությամբ լեցրու մեր սրտերը, քո հույսով լեցրու մեր սրտերը եւ բարձրացրու քո ժողովրդին Տեր, ինչպես քո փառավոր անունն է բարձր Տեր, քո ժողովրդին բարձրացրու, որպեսզի պահի քո անունը բարձր Տեր, օրհնում ենք քեզ, ով թանկագին Հայր։ Հայր Աստծո Սուրբ Հոգի, Տիրոջ զորությամբ արի հայտնիր ներկայությունը հրաշալի։ Հայր Աստծո Սուրբ Հոգի,
Տիրոջ զորության բարին ես ու լույսով քո սրտերն ամենքից թող փառքի զորությունը մեզ ծածկի թող քո սուրբ կյանքի ջուրը հոսի սրտերում արդարությունը թող դիրի թող փառքի սուրբ ալիքը թող փառքի սուրբ ալիքը գա թող փառքի սուրբ ալիքը թող փառքի սուրբ ալիքը գա Հայրասո սուրբ հոգի Տիրոջ զորությամբ արի հայտնիր ներկայությունդ հրաշալի Հայրասո սուրբ հոգի Տիրոջ զորությամբ արի լեցրու լույսով քո սրտերն ամենքի թող փառքի զորությունը մեզ ծածկի թող քո սուրբ կյանքի ջուրը հոսի սրտերում արդարությունը քո դիրի թող փառքի սուրբ ալիքը թող փառքի սուրբ ալիքը գա թող փառքի սուրբ ալիքը թող փառքի սուրբ ալիքը գա մենք կանգնած ենք հիմա քո առջև մենք փնտրում ենք երեսը քո եւ մենք կանչում ենք աղաղակում ենք արի Հիսուս մեր Տեր արի թող փառքի զորությունը մեզ ծածկի թող քո սուրբ կյանքի ջուրը հոսի սրտերում արդարությունը քո դիրի թող փառքի սուրբ ալիքը թող փառքի սուրբ ալիքը գա թող փառքի սուրբ ալիքը թող փառքի սուրբ ալիքը գա Պաշտում ենք քեզ Տեր երկրպագում ենք քեզ Տեր արժանի ես Տեր ամեն փառքին ու պատվին Տեր ահա ձեռքերիդ մեջ ենք եւ խնդրում ենք փառավոր թանկագին օրհնությունդ եւ ներկայությունդ Տեր եւ անունդ միայն անունդ եւ միայն անունդ փառավոր լինի պաշտելի մեր Հայր Որդի եւ Սուրբ Հոգի ամեն Փառք Տիրոջը այսօր Աստծո շնորհքով եւ ողորմությամբ ես պատգամը կտամ եւ պատգամիս վերնագիրն է զգացմունքներ անկեղծ ասած այս թեման միշտ ինձ հետաքրքրել է քանի որ երկար կարող եմ ասել տարիներ ուսումնասիրել եմ մեր զգացմունքները եւ հետաքրքիր է որ դա շատ խիստ ու սերտ կապված Աստծո խոսքի հետ լսել եք չէ մեր
հատկապես Հայաստանի հայերիս մեջ, հայ տղամարդկանց մեջ ասում է սովորություն կա, ասում ենք տղամարդը լաց չի լինում, չի լացում։ Երևի լսած կլնեք բոլորս այս խոսքը, որ ասում է տղամարդը լաց չի լինում։ Բայց երբ որ Սուրբ գրքի մեջ ենք նայում, Հիսուսից են կողմ տղամարդ չկա, քույր եղբայրներ։ Թող մի հատ անձնավորություն լինի երկնքի տակ, մի հատ անուն, որ ասի Հիսուսից լավ տղա է։ Հիսուսից լավ տղա չկա, էսի Հայաստանի հայերենն եմ ասում, էլի, այսպես։ Բայց Տեր Հիսուսը Սուրբ գրքի մեջ մի քանի դրվագներում մենք տեսանք, որ լաց եղավ։ Գիտեք ինչի համար, որովհետև Աստված մարդուն ռոբոտ չի ստեղծել, Աստված մարդուն ստեղծել է իր պատկերով եւ մարդը զգացական էակ է, զգացողություն, էմոցիոնալ էակ է, ամեն։ Եվ լինի դա տղամարդ, լինի դա կին, մարդ անձնավորությունն է, մարդ արարածը ինքը զգացմունքային արարած է։ Ամեն։ Եվ լացելը դա բնական բան է, եւ տղամարդու համար, եւ կնոջ համար։ Սովորաբար զգացմունքները մարդկանց մի քանի մասի կարելի է բաժանել։ Կարելի է բաժանել վատ զգացմունքներ, կարելի է բաժանել լավ զգացմունքներ եւ կարելի է բաժանել շատ լավ զգացմունքներ։ Վատ զգացմունքների մասին շատ չեմ ուզենա խոսամ, բայց երբ որ խորանում ենք զգացմունքները, գիտեք, սկզբից մարդը դե ունի, գիտեք, տեսողություն, լսողություն, հոտոտելիք, զգայարաններ ունի մարդը, եւ երբ որ դրսից ինչ որ բան տեսնում է, այդ զգայարանները հաղորդվում է ուղեղին, ուղեղը արդեն հասկանում է, որ այսպիսի իրավիճակ է, չէ՞։ Այդ իրավիճակը ուղեղը իր հիպոտալամուս, թե ինչ այդ բանով ռեցեպտորներով հաղորդում է արդեն եւ արտադրում է մի ինչ որ հորմոն, որը որ այդ հորմոնը գցում է մարդու արյան մեջ, արյունն էլ այդ հորմոնը տանում հասցնում է օրգանների համապատասխան, այդ օրգանները արտադրում են համապատասխան հորմոններ նորից եւ այդ հորմոնները արդեն արյունը նորից տանում հասցնում է ինչ որ օրգանների։ Հետաքրքիր ինչ որ բան է գործում, շղթա է գործում։ Բայց ամենակարևորը սա է, որ այդ process-ը անմիջական ֆիզիկական եւ հոգեվոր իրար հետ շատ կապված են։ Երբ որ մենք մեր ուղեղը ինչ որ իրավիճակ տեսնում է եւ այդ բանը այդ ինֆորմացիան հաղորդում է, այդ ինֆորմացիան գնում է ինչ որ մի հատ օրգանի, որը կոչվում է հիպոտալամուս, թե ինչ։ Ինքը արտադրում է հորմոն։ Այդ հորմոնը գնում է արյան միջոցով հասնում է օրգանների, օրինակ, խոսքի օրինակ, երբ որ մարդը ստրես է տանում, ամենակարևորից սկսենք, ամենատարածված զգացողությունն է այսօր ստրեսն է։ Երբ որ մարդ ստրես է տանում, այդ ստրեսի ռեցեպտորները գնում են հասնում են մակ երիկամունքներին եւ մակ երիկամները արտադրում են ադրենալին, չէ՞։ Հետաքրքիր է։ Ադրենալին են արտադրում եւ հենց այդ պահին, որ արդեն այդ արյունը, այդ ռեցեպտորները ադրենալինը արտադրում է եւ ադրենալինը պետքա հասցնի օրգաններ, մկաններ, որպեսզի ինչի համար ադրենալինը արտադրում, որպեսզի մկանները վտանգ կա կամ ինչ որ մի բան կա, պետքա մարմինը ձգվի, որպեսզի, չգիտեմ, կամ պայքարի, կամ փախչի, կամ պատերազմի, կռվի, չէ՞։ Ենթադրենք ինչ որ մեկի վրա շուն է հարձակվել, չէ՞։ Արդեն ադրենալինը լցվում մարմնի մեջ եւ մարդը պետք է արդեն կռվի կամ այդ շանդեմ կամ պետք է փախչի, չէ՞։ Այդ ադրենալինը արդեն լցվում է մարդու արյան մեջ եւ արյունը տանում է հերթական օրգաններ, մկաններ եւ այլն եւ այլն։ Եվ ինչը կատարվում։ Երբ որ մարդ չի փախնում կամ չի պայքարում, ուղակի կանգնած ստրեսի մեջ սպասում է, չէ՞։ Այդ ադրենալինը, որպեսզի մարդու արյունատարանոթները չպայթեցնի, ստիպված նաև մարդու ուղեղը հրաման է տալիս, որ խոլեստերին պետք է արտադրի մարմինը։ Եվ հերթական գեղձը արտադրում է խոլեստերին, գցում է արյան մեջ, եւ որպեսի այդ
ադրենալինին դեմ դնի, որպեսզի այդ ադրենալինը մկաները չպայթեցնի։ Հասկացա, բացատրեմ։ Եթե խոլեստերին չարտադրի մարմինը, այդ ադրենալինը կպայթեցնի արյունատար անոթները։ Աստված շատ հետաքրքիր ձևով է ստեղծել մարդու օրգանիզմը։ Եվ մենք ունենք հետաքրքիր տեսնում ենք հստակ, որ ամեն մի զգացողությունը մարդու ազդում է կոնկրետ ինչ-որ օրգանի հետ։ Ամեն։ Օրինակ Սուրբ Գիրքն էլ է այդտենց ասում, Սուրբ Գիրքը հեռու չի, ուրիշ բան չի խոսում։ Օրինակ ասում է նախանձը, այս ամենաճանաչված բանն ասում է, նախանձը ոսկորների փտությունն է։ Ինչ կապ ունի նախանձը ոսկորների հետ։ Հիմա այն ժամանակ չէր կարա բացատրել, գիտես, ուղեղը հրամանա տալիս հիպոթալամուսին, հիպոթալամուսը հրամանա տալիս, չգիտեմ, մի հատ ուրիշ օրգանի, ուրիշ օրգանը հորմոն արտադրում, գցում արյան մեջ, արյունը տանում է այդ գեղձերին, գեղձերը նորից ինչ որ հորմոն են արտադրում եւ այդ հորմոնը արյունատար համակարգով ամբողջ օրգանիզմն է տարածվում, չէ՞։ Չէր կարա այտենց բացատրել, որովհետեւ այն ժամանակվա գիտությունը այդքան չէր։ Ուղղակի ասում է, որ ամեն մի զգացողություն ունի հետևանք։ Ամեն։ Եվ հետաքրքիր է, որ նաև ունենք մենք զգացողություններ, շատ տարբեր զգացողություններ ունենք, օրինակ մարդը անասունից տարբերվում է իր մշակույթով, օրինակ։ Ամբողջ մշակույթը Աստված տվել է մարդուն, եւ ամբողջ մենք որ նայում ենք մշակույթը, դա լրիվ զգացական մի բան է։ Ինչ է մշակույթը, օրինակ ճարտարապետություն, նկարչություն, քանդակագործություն, երաժշտություն, գրականություն, թատրոն, արվեստ, դրանք բոլորը զգացական, մեր զգայարանների հետ կապված բաներ են, ամեն։ Բայց հիմա կան լավ զգացողություններ, կան վատ զգացողություններ։ Հիմա մենք խոսեցինք ստրեսից, չէ՞, բայց կա նաև Աստված կարծես թե պարգև է տվել մարդուն լավ զգայարաններ։ Օրինակ համեղ կերակուր ենք ուտում, լավ ենք զգում։ Վայելելով սկսում ենք ուտել, չէ՞։ Կամ ինչ որ մի ընկեր ենք ունենում, նրան տեսնելիս շատ ուրախանում ենք, չէ՞։ Դա զգացողություն է, որ ընկերոջս տեսա, ուրախացա։ Ամեն։ Կամ Աստված տվել է մարդուն կարիք, որ ամեն մարդ ունի հայր, ունի մայր, ունի եղբայր, ունի քույր, եւ դրա կարիքը հիմա օրինակ մարդիկ կան, որոնք որբ են մեծացել, ենթադրենք հայր չունեն, ինչ որ հոր տեսնելիս իրանք շատ իր հոր տարիքի մարդուն տեսնելիս ուրախանում է, որ հետը շփվում է, ժամանակ անցկացնում, կամ մայրն է մահացել, օրինակ մեր եկեղեցում մեր ռուզան քույրիկից բոլորը մոր կարիքը առնում են, գալիս են, բարևում են, կամ ֆլոր քույրիկից բարևում են, խոսում են, հասկանում եք, այսինքն մարդը ունի այդ կարիքը, զգացական կարիք ունի, որ օրինակ ես փոքր եղբայր չունեմ, չեմ ունեցել փոքր եղբայր, հարութից այդ հավեսս հանում եմ, հարութ էս արա, մեկ էլ հարութս հանում, հարութ են արա, մեկ էլ հարութս հանում, հարութն էլ ինքը մեծ աղբեր չունի, ինձանից այդ հավեսը հանում, գիտեք ոնց, ասում եմ հարութ էս էլ արա, ասում եմ հեսա կանեմ, բայց դեմքին որ նայում, ասում եմ նա դա էլ արիր էլի, ինքն էլ իզանից է այդ ձևով իր մեծ աղբոր հավես հանում, կամ լավ է, որ խոսքի այդ նույն ձևով մելիքը ինձանից իր փոքր աղբոր հավեսը չի հանում, որ ասի սենց էս արա, այն արա, մերսի մելիք ջան։ Ամեն դեպքում մենք Տեր Հիսուսն ասեց երբ որ Պետրոսն ասեց, ահա մենք թողեցինք հայր, մայր, քույր, եղբայր, ինչ պիտի լինի մեզ, ասեց չկա մեկը որ թողի հայր, մայր, քույր, եղբայր եւ այս երկրի վրա հարյուրապատիկը չառնի։ Հիմա մենք դրա բանը տեսնում ենք, որ մենք թողեցինք քույր, եղբայր, հայր, մայր, բայց այստեղ եկեղեցում ենք գտնում ենք շատ ավելին, ամեն իրար։ Եվ Աստված այդ ձևով մեր զգացական կարիքները լրացնում է։ Ամեն։
Շատ կարևոր է, ինչպես որ ինչի համար ես գիտական ինչ որ բան բացատրեցի, որ ինչպես է զգացողությունը ազդում, գնում եւ այլ եւ ազդում մարդու ֆիզիկա, անմիջական մեր զգացմունքները, մեր ամեն առօրյան զգացմունք է, սիրելի քույր եղբայրներ։ Մեր ամեն մի քայլը, մեր արթնանալը, մեր քայլելը, մեր գործի գնալը, մեր եկեղեցի գալը, մեր շփումը, ամենը զգացմունք է։ Եվ մենք պետքա մի քիչ ուշադիր լինենք մեր զգացմունքներին։ Գիտես, երբեմն այդ զգացմունքներն է պատճառը, որ մարդիկ գնում են ամենածայրահեղ քայլերին։ Օրինակ, մարդիկ, ովքեր որ կյանքիների մեջ դժվարություն ունեն, օրինակ երիտասարդներ կամ տուն են կորցնում կամ ֆինանսական ինչ-որ խնդիր են ունենում, չէ, ինչ են անում, տալիս են իրանց հարբեցողությանը։ Ինչա դա կատարվում։ Իրանք երբ որ խմում են, այդ նույն ձևով ինչ որ ուղեղում ռեցեպտորները այդ ստրեսի բաները անջատում են եւ գնում է դեպի ավելի հաճույք ստանալուն եւ իրանք գոնե դրանով մի քիչ այդ հաճույք բանը, այդ ստրեսից դուրս են գալիս եւ այդ հաճույքի մեջ են մտնում ինչ որ ժամանակ։ Եվ եթե իրանք ճիշտ ժամանակին չկառավարեն դա, իրանք կդառնան դրան գերին։ Շատ հեշտ է զգացմունքներին գերի դառնալը։ Դրա համար Աստծո ժողովուրդը պետքա շատ ուշադիր լինի զգացմունքները պահելու մեջ։ Ամեն։ Իր զգացմունքները կառավարելու մեջ Աստծո ժողովուրդը շատ ուշադիր պետք է լինի։ Սրա համար Տերը դա իմաստություն մեզ այսօր իսկապես այդ ճիշտ այն որ ասում է ոսկե միջինը ընտրել։ Ամեն։ Շատ տարածված համար է Աստվածաշնչի մեջ Առակաց 4-րդ գլխի 23 խոսք ասում է ամենայն զգուշությամբ պահիր եւ պահպանիր քո սիրտը, որովհետեւ նրանից է բխում կյանքի աղբյուրը։ Այդ ամեն ինչը ուղեղի մեջ հլա դեռ բան չի, ուղեղի մեջ դեռ որոշումը կայացված չի։ Շատ բաներ ենք տեսնում։ Շատ բարկանալու, շատ ուրախանալու, շատ սիրելու, չգիտեմ, շատ խորելու ինֆորմացիա է գալիս մեր ուղեղի մեջ, բայց դա պետք է չթողենք ընկնի մեր սրտի մեջ։ Հենց մեր սրտի մեջ ընկավ, այդ գեղձերը սկսում են հորմոններ արտադրել։ Ու դրանով ամբողջ մեր մարմինը տարածվում են։ Ամեն։ Դրա համար պետք է կառավարենք մեր զգացողությունները, ամեն ինչից առավել մեր սիրտը պետք է պահպանված լինի։ Ամեն։ Երբ որ ամեն մի հերթական զգացողությունը, երբ որ մենք ունենում ենք, մեկ էլ սիրտը սկսում է խփել։ Գիտեք։ Մենակի մոտ չէ դի, այտենց։ Սիրտը սկսում է խփել, դա նշանակում է, որ process է սկսվել, ինչ որ մեկը ինչ որ մի բան։ Գիտես, նաև Սուրբ Գիրքը շատ կարևոր դա անմիջական կապ ունի նաև մեր լեզվի հետ, մեր խոսակցականի հետ։ Երբ որ ինչ որ զգացողություն այնուամենայնիվ տեսանք եւ բարկություն եկավ եւ մեր կել սիրտները խփում է, այստեղ մի հատ նորից ոնց որ կրկնակի դրան փական կա Աստված մեզի տվել, նախ պետքա չթողենք որ մեր մտքից ընկնի սրտի մեջ ամեն բան, բայց այնուամենայնիվ երբ որ ընկել է ինչ որ բան մեր սրտի մեջ, արդեն մի հատ էլ դուր կա որ Աստված տվելա որ փակ պահենք, դա մեր լեզուն է, մեր բերանն է։ Երբ որ մեր լեզուն փակ պահենք, էլի դեռ շանս կա որ կհաղթենք։ Ամեն։ Սուրբ Գիրքը Առակաց գրքի մեջ ասում է, նա որ կարող է, հիմա չկարդամ որպեսզի չգտնեմ, իմ խոսքերով ասում, նա որ կարողանում է իր լեզուն զսպել, նա ավելի ուժեղ է, քան այն զորքը, որ պարսպապատ քաղաք է առնում։ Այսինքն, եթե դու կարող ես քո լեզուն զսպել, դու շատ ուժեղ անձնավորություն ես։ Ամեն։ Շատ անգամ ես ինքս շատ զգացող բան էակ եմ, էմոցիոնալ, զգացմունքային եմ։ Եվ շատ բաներ տեսնելով, որ ինձ ընդհանրապես չի վերաբերվում, մի հատ անարդար ինչ-որ բան եմ տեսնում, մեկ էլ այդ բարկությունը գլուխ է բարձրացնում, բայց անմիջապես զգում եմ, որ պետք է ասենց լեզվից դուր ասենց փակեմ, որ բերանս չբացվի եւ հանկարծ սխալ խոսք չասեմ եւ սխալ, որովհետեւ հենց սխալ խոսք ես արծում, դա արդեն իրականություն է դառնում քո կյանքի մեջ։ Գիտեք Աստծո խոսքը ասում է, երբ որ սրտումդ հավատաս, որ Քրիստոսը Տեր է եւ բերանովդ դավանես, պիտի փրկվես։ Այսինքն սրտի մեջ եղավ, բայց դավանանքը արդեն իրականություն է դարձնում մեր կյանքի մեջ, ամեն։
Եվ դրա համար Գաղատացիս 5:19 խոսքից շատ ճանաչված խոսքեր եմ խոսելու, այսօր բանը Աստծո խոսքը շատ ճանաչված տեղեր եմ կարդալու մենք միասին, եւ 5:15 խոսքն ասում է եւ հայտնի են մարմնի գործերը, որ են շնություն, պոռնկություն, պղծություն, գիջություն, կռապաշտություն, կախարդություն, թշնամություններ, կռիվ, նախանձ, բարկություններ, հակառակություններ, երկպառակություններ, բաժամունքներ, չար նախանձներ, սպանություններ, արբեցողություններ, անառակություններ եւ ինչ որ սրանց նման են, որ առաջուց ասում եմ ձեզ, ինչպես էլ առաջուց ասում եի, թե այսպիսի բաներ գործողներ Աստծո արքայությունը չեն ժառանգիլ։ Երբ որ մարդիկ տրվում են իրանց զգացմունքներին, չեն մտածում, դա կարճատեսություն է, դա հոգևոր կարճատեսություն է, տրվելով զգացմունքներին չեն պատկերացնում, որ իրանք չպետք է մտածեն 70 զորությունով 80 տարվա համար, իրանք պետք է մտածեն հավիտենության մասին, ամեն։ Եվ ինչ կլինի, եթե դու մարդ արարածը տրվի իր զգացմունքներին, քեզ այն մարդը դուր չի գալիս, դու ուզում ես այդ մարդը ուղղակի գոյություն չունենա, մեկ ուրիշին էլ դու դուր չես գալիս, եւ այսպես որ եթե լիներ, իրար կուտեին, ոչնչացնեին եւ ոչ մեկ չեր մնա, ամեն։ Բայց Գաղատացիս 5:22-ը շարունակում է, իսկ հոգու պտուղն են։ Եթե նկատեցիք, այս ինչ որ ես կարդացի, այս պտուղները մարմնի պտուղ, դրանք սա բոլորն էլ զգացմունքներ են, զգացողություններ են։ Ինչ որ բան արվում է, ինչ որ բան զգալու համար, ամեն։ Հիմա Գաղատացիս 5:22-ն ասում է, իսկ հոգու պտուղն այս է՝ սեր, խնդություն, խաղաղություն, համբերություն, քաղցրություն, բարիություն, հավատարմություն, հեզություն, ժուժկալություն, այսպիսի բաներին օրենք չկա։ Եթե մենք ասում ենք, որ մարմնի պտուղների մասին ենք խոսում, այսպիսի բաների մեջ խիստ օրենք կա, եւ այսպիսի բաներ կատարող, երբ որ այսպիսի բաներ են կատարում, մենք անպայման հատուցում ենք սրա համար։ Սա Տիրոջ դրած օրենքն է։ Իսկ ախր մի բան կա, տեսել եք, չէ, որ ինչ որ գործեր են կատարում, երբ որ Ամերիկայի օրենքով, Միացյալ Նահանգներում օրենքով, ինչ որ բաներ կա, որից հետո դու կարող ես թաքս չտալ։ Ամեն։ Եվ գիտես, այս խոսքի մեջ էլ բաներ կա, օրինակ բաներ թմրամոլները, երբ որ ինչ որ բաներ են օգտագործում, դրանից հետո ահավոր հատուցումը գալիս է, որովհետև երբ որ իրանք ինչ որ թմրանյութ են օգտագործում, իրենց այդ գեղձը ահավոր մաշվում է, ահավոր հյուծվում է, էլ ընդունակ չի լինում ինքը գործելու, ստիպված արդեն դոզան պետք է ավելացնեն, չէ՞։ Եվ դրանից հետո իրանք անպայման նստում են այդ դեղի վրա, այդ դեղը չի լինում, ստրեսը գալիս է, ու իրանք պետք է անպայման մի բան անեն, որպեսզի նորից այդ թմրանյութը օգտագործեն։ Ամեն, այսպես է, որ այդ բանը բթանում է, այդ կոնկրետ այդ գեղձը, որը որ այդ հորմոնը արտադրում է, հաճույք վայելելու հորմոնը արտադրում է, այդ գեղձը հյուծվում է եւ ինքը ստիպված արդեն ավելի մեծ դոզ պետք է օգտագործի, որ այդ հաճույքը զգա։ Ու գնալով ոչնչացնում է ինքն իրեն։ Դրա համար թեկուզ եւ դա հաճույքի հորմոն է, չգիտեմ, որ գեղձն է օրգանիզմի մեջ օգտագործում, բայց դա հատուցում ունի։ Բայց հետաքրքիր է, որ հոգու պտուղը, երբ որ կարդում ենք սեր, խնդություն, խաղաղություն, համբերություն, քաղցրություն, բարիություն, հավատարմություն, հեզություն, ժուժկալություն, ասում է այսպիսի բաներին օրենք չկա։ Այսի ոնց են ասում, tax free, հա, լիտքուր։ Tax free է սա։ Ինչքան ուզում ես, ոչ մի օրգանդ չի փչանա, ոչ մի գեղձդ չի հյուծվի, ամեն։ Սա որովհետև արտադրում է, ինչն է, որտեղից ճարենք լավ, շատ հետաքրքիր է, մենք այսքան խոսեցինք զգացմունքների մասին, բայց այդքան այս չար աշխարհի մեջ, որտեղից ճարենք այդ ամեն ինչը։ Այս չար աշխարհի մեջ որտեղից այդքան սեր լեցվի մեր մեջ, այդքան խաղաղություն, այդքան ուրախություն։ Հիմա գալիս ենք պաշտամունքից դուրս են գալիս, մեկը անենց մեքենայա մի հատ վարում, ստեղից ծուխ է գալիս, բայց բերան պետք է փակես, որ մի բան չխոսես, կամ երբեմն գիտես Աստված որպեսի ցույց տա մեզի, որ մենք չդատենք, մեկ էլ ես ինձ երբեմն հայտնաբերում եմ, որ ես անենց եմ վարում մեքենան, ոնց որ 3-1-ի վրա խոսում էի։
Ու դրանով Աստված ուզում է ասի, որ այդ պահին, այդ պարագայի մեջ ինչքան համբեր ես, այդքան քո օգուտն է։ Ամեն։ Օրինակ հոգու պտուղը հետաքրքիր մի համար եմ ուզում կարդալ նաև Առակաց 15:22-ն ասում է մարդու ողորմածությունը նրա հոգու պտուղն է եւ արդար աղքատը լավ է, քան ստախոս հարուստը։ Այսինքն ողորմածությունը հոգու պտուղ է, մեր հոգին պետքա պտուղ տա սիրելիներ։ Մեր հոգին պետքա պտուղ տա եւ մի քանի համար նույնպես ուզում եմ կարդացած լինեմ Օվսետ 4:11-ը։ Քանի որ մեր կյանքը անմիջական կապված է մեր կատարած էմոցիաների արդյունքում։ Քանի որ երբ որ էմոցիան գալիս է, էմոցիային ինչ որ մի հատ գործողություն է հետևում, ամեն, իսկ մեր ամբողջ մեր կյանքը գործողություն է, ինչի հետևի, ինչ որ մի հատ էմոցիայի ազդեցության տակ, ինչ որ մի հատ գործ կատարելուն։ Եվ թե դա վերաբերվում է մեր հաջողված գործողությանը, եւ թե դա վերաբերվում է մեր չհաջողված գործողությանը, ամեն։ Օվսետ 4:11-ն ասում է շնությունը, գինին եւ քաղցուն տանում են սիրտը։ Բաներ կա, որ մեր սիրտը ասած բռնած տանում են։ Դրա համար Սուրբ Գիրքը բաներ կա, որ ասում է փախիր, որոշ բաներ կա, որ դրանցից պետք է մարդ անձնավորությունը փախնի։ Եվ ի վերջո մենք քանի որ խոսում ենք հոգու պտուղի մասին, խոսեցինք մի քիչ իհարկե խառը ստացվեց, բայց 3 տեսակ վատ զգացողություններ լավ զգացողություններ, որ մեր առօրյայի մեջ մենք դա ունենք, ընտանեկան հարաբերություններ, ընկերություն, արվեստ, երաժշտություն, նկարչություն, դրանք շատ լավ են եւ Աստծուց պարգև են մեզ, որ մենք ուղակի ուրախանանք։ Եվ այդ ուրախությունը մեզ նաեւ առողջություն է պարգևում։ Ամեն ինչ չափի մեջ գեղեցիկ է, ամեն, եւ կա նաեւ հոգեվոր, այդ շատ լավը, որ ասեցի, դա հոգեվոր պտուղն է, որ մեր կյանքի մեջ ամենակարևորն է սա։ Որ մեր կյանքը հոգևոր պտուղ ունենա։ Եվ այդ հոգևոր պտուղը, լավ, մենք ասում ենք սեր, խնդում, խաղաղություն, ուրախություն, քաղցրություն, բարյություն, համբերություն, ժուշկալություն, որտեղից է դա ձեռք բերվում, սիրելիներ։ Եվ այսքան մենք շատ կարդացել ենք մեր բանը, մեր սերմնացանի առակը եւ շատ դրա պատասխանը շատ པարզ տալիս է Սուրբ Գիրքը։ Մատթեոս 13:19 Ամեն մեկից ով լսում է արքայության խոսքը եւ չի հասկանում, չարը գալիս եւ հափշտակում է նրա սրտում սերմանվածը, դա այն է, որ ճանապարհի եզրերին սերմանվեց։ Եվ 23 խոսքն ասում է, իսկ որ լավ հողի մեջ սերմանվեց, այն է, որ երբ լսում ես խոսքը եւ հասկանում ես, պտուղ է տալիս, կա որ մեկի դիմաց 100, կա որ մեկի դիմաց 60, կա որ մեկի դիմաց 30։ Իսկ ի՞նչ է պտուղը։ Այդ որ սերմը Աստծո խոսքը որ ընկավ մեր սրտի մեջ, որ ի՞նչն է դա բան, որն է դա պտուղ տալիս։ Դրա պտուղը որն է։ Պարզ, դրանից առաջ կարդացինք։ Սեր, խնդում, խաղաղություն, ուրախություն, քաղցրություն։ Ուզում ենք այսպիսի բաները ունենանք, Աստծո խոսքը պետք է ամուր բռնենք։ Աստծո խոսքն է արտադրում սա, սիրելի քույր եղբայրներ։ Եվ սա, ասեմ, միանգամից չի լինում, որ հոպ, Աստծո խոսքը կարդացինք եւ սեր, խնդում, խաղաղություն։ Ինչպես գիտեք, երբ որ սերմը ցանում ենք, ամեն, երբ որ սերմը ցանում ենք, դա պտուղ է տալիս։ Մի ժամանակ է պետք։ Մի շրջան է պետք։ Դա այն խաղի պես չէ, որ հենց ցանեցիր աճում է, խաղում ես, տանում վաճառում ես։ Այտենց չի։ Ժամանակ է պետք։ Սա խաղ չի, սա կյանքն է։ Եվ ինչքան մենք բաց լինենք Սուրբ խոսքի հանդեպ, Աստծո խոսքի հանդեպ, այդքան շուտ Աստծո խոսքը մեր կյանքի մեջ պտուղ է տալիս, ամեն։ Որի դեմ 100, որի դեմ 30, որի դեմ 60։ Իսկ որ լավ հողի մեջ սերմանվեց, այն է, որ երբ լսում է խոսքը եւ հասկանում է, պտուղ է տալիս, կա որի դեմ 100, որի դիմաց 60 եւ որի դիմաց 30, ամեն։ Փառք Տիրոջը, այսքան էր խոսքը, շատ կարճ, բայց ուզում եմ հասկանանք, որ մեր զգացմունքները այսօր շատ կարևոր է կառավարել այդ բարկությունը, այդ ստրեսները։ Գիտես, այս ստրեսը ամենուր, կարծես թե որ կողմ գնաս, պետքա ստրեսի ենթարկվես եւ այլ եւ այլ։ Դրա համար պետքա Աստծո խոսքով մենք կառավարենք մեր զգացողությունները։ Պետք է
Սուրբ Աստծո խոսքը, Հիսուսի խոսքը ունենանք մեր բարարդ հողի մեջ, որպեսզի մեր կյանքի մեջ պտուղ տա։ Գիտեք, մեկ օր երբ որ Աստծո խոսքը չենք կարդում, հաստատ ներքուստ շատ մեծ անհանգստություն է գալիս եւ կարծես թե ինչ որ բան պակաս է լինում մեր կյանքի մեջ։ Դրա համար խոսքը, Աստծո խոսքը եկեք ամուր բռնենք։ Եկեք ուղակի Աստծո խոսքով կառավարենք մեր կյանքը, որովհետեւ Աստծո խոսքը կարծես թե կենաց ջուրը լինի դա։ Եվ երբ որ այդ կենաց ջուրը գալիս է, մենք մեր սրտի մեջ տարբեր օտար կրակներ ունենում ենք երբեմն։ Մարդկանց վրա հարցակում շատ կա եւ օտար կրակներ երբ որ տեսնում ենք, այդ օտար կրակները սկսում են բոցավառել մեր մեջ եւ դա հանգցնողը մենակ մի բան է, Աստծո կենաց ջուրը։ Երբ որ մենք կարդում ենք, սկզբից մենք մի քիչ ավելի բորբոքում ենք զգում մեր մեջ, բայց է կամած այդ խոսքը որ լեցվում է մեր մեջ, այդ օտար կրակները մաշում, մարում, ոչնչացնում է, ամեն, եւ մեր սրտի մեջ կամած սկսում է այդ կրակները ոչնչանալ եւ Աստծո խոսքի ջուրը լցվել, կենաց ջուրը լցվել եւ այդ կենաց ջուրը այս անոթների մեջ կամած դառնում է գինի։ Ամեն։ Եվ այդ գինին էլ մեր կյանքի մեջ դառնում է կամած վայելք։ Դրա համար կուզեմ քաջալերեմ, որ գիտեմ բոլորիս կյանքի մեջ խնդիր կա, էմոցիոնալ վերքեր կան, դժվարություններ ունենք եւ այլ, միակ ելքը Աստծո խոսքով լեցնելն է քո պարունակությունը։ Գիտեմ վիշտեր կան, ցավեր կան, այնպես չի որ ես այստեղ կանգնած տակ-տակ խոսում եմ, չէ, ես ինքս ամեն օր եւ չեմ հավատում որ մարդկանցից ինչ որ մեկը անհոգ սաղ կյանքն ապրում է, տենց մարդ չկա, ամեն մեկը իր հոգսն ունի, իր խնդիրն ունի, բայց այդ հոգսերի խնդիրների տեղը ցույց տալու միակ վիճակը, այդ հոգսերին չտրվելը, այդ հոգսերի ծանրության տակ չճզմվելու միակ միջոցը դա Աստծո խոսքով լեցվելն է քո պարունակությունը։ Մեր պարունակությունը մենք ամեն օր պետք է լեցնենք Աստծո խոսքով։ Հիշում եմ այս բանը ես շատ եմ պատմել, երբ որ մի հատ քույրիկ Պարսկաստանում իրանք դե գյուղ են ապրել, դե տարիներ առաջ է եղել այս դեպքը եւ ինքը բուրդ լվալից է եղել եւ նորահավատ քույրիկ է լինում, բուրդ է լվում, իսկ բուրդն է լվում են մի հատ ծղոտ է, մի հատ աման, որի մեջ լցնում են, գետի մեջ սենց պահում են, ջուրը լեցվում է մեջով անցնում է եւ այդ բուրդը կամած մաքրում է։ Եղբայրն անցնելիս է լինում հովիվը, ասում է եղբայր ջան, ինչ լավ է քեզ տեսա, ուզում էի քեզ տեսնել, ասում է ինչ է պատահել քույրիկ, ասում է ուզում էի ձեզ ասեի, որ չեմ ուզում էլ Աստվածաշունչը կարդամ, որովհետև ինչքան էլ կարդում եմ չեմ հասկանում, ավելի լավ չի չկարդամ։ Եղբայրն ասում է քույրիկ հիմա ինչ ես անում, քույրիկը զարմացած ասում է դե բուրդ եմ լվում, բայց ես ձեզ հարց տվեցի, եղբայր, ասում է գիտեմ հարց տվեցիր, բայց հիմա ինչպես ես լվում, process-ը կբացատրես, ասում է բուրդ լվալ չես տեսել, եղբայր, բուրդը լցնում ես ծղոտ է ամանի մեջ, ջուրը գալիս է, ասենց մաքրում, նախքան այդ քույրիկը ասենց մի խոսք է ասելիս լինում, ասում է այս խոսքը կարդում եմ, ստեղից մտնում, ստեղից ելնում է։ Դրա համար այդ եղբայրը տալիս է բացատրել, ասում է այդ բուրդը ոնց ես լվում, դե ասում է ջուրը գալիս է, ասենց հոսում է մաքրում, ասում է այ այտենց էլ Աստծո խոսքը կարդա, թեկուզը ստեղից մտնում է, ստեղից հելնում է, այստեղ ինչ որ բան մաքրում է։ Ամեն։ Աստծո խոսքը զորավոր է մաքրելու, բարձրացնելու։ Ես գիտեմ, հասկանում եմ, ինչի համար է Սուրբ Գիրքն ասում է փրկության ավետարանի խոսքը չփրկվածների համար հիմարություն է։ Նրանք լսեն իրանց համար էական չի, բայց մեզ փրկվածներիս համար դա Աստծո զորությունն է։ Գիտեք, դա է որ մեր մեջ դրական էմոցիա է ստեղծում։ Գիտեք, դա է որ մեր մեջ առաջացնում է իսկական սերը։ Ինչ որ մեկը մեզի գումարով օրհնեց, սիրում ենք շատ, ինչ լավ է, ես այս մարդուն շատ եմ սիրում։ Մի հատ հտու խոսք ասեց, լավ աղբորպես այդ սերը անմիջապես մարում է։ Լավ բան է այդ սերը անշուշտ, բայց այն սերը, որ Աստծո խոսքն է տալիս, սա մնայուն է ու հավիտենական է։ Ամեն։ Ու այդ սերն է, որի դեպքում որ գիտնականները հետաքրքիր մի բան են պարզել։ Ասում է այդ սիրո զգացողության մեջ, որ Աստվածային այդ սիրո զգացողության մեջ դու խաղաղությունդ պահում ես եւ սիրո մեջ ես, այդ զգացողության մեջ
քաղցկեղի բջիջները ոչնչանում են։ Ես հասկանում եմ, որ մեզ հաճելի է, որ մենք ինչ որ մեկը մեզ նեղացրել է, մեզին նենց պահենք ու հետաքրքիր է, որ չգիտես ինչ հորմոն է արտադրում, որ օրգանիզմն է, որ օրգանն է այդ հորմոնը արտադրում, լավ ենք զգում, նույնիսկ այն դեպքում, երբ որ մեզ նեղացրել են, ասում են ինադ ենք անում ու դրա մեջ հետաքրքիր զգացողություն ենք ապրում։ Երբ որ ինչ որ մեկից մեզի լքված ենք զգում, մենակ ենք զգում, հետաքրքիր է ինչ որ զգացողություն է գալիս եւ էդի երբեմն դուր է գալիս մեզ։ Երբ որ սկսում ենք բամբասել, չգիտես ինչ մի հատ հորմոն է արտադրվում ու այդ վիճակը կարծես մեզի դուր է գալիս։ Զարմանալի է։ Բայց այսպիսի վիճակների մեջ, ինքնախղճահարության մեջ, երբ որ ընկնում ենք, ես մերժված, սաղ ինձի դեմ են, ու այս վիճակի մեջ էլի եմ ասում մի հատ մի հատ բաժին կա մեր մեջ, որը մեզի դուր է գալիս։ Ինչ որ չգիտեմ, այդ որ գեղձն ինչ հորմոն է արտադրում, ու մենք սկսում ենք լավ զգալ դրանից, որ մենք լքված ենք, ինքնամերժված, բայց սա Աստծուն հաճելի չի, սիրելի քույր եղբայրներ։ Ամեն։ Բերենք մեր զգացմունքները Տիրոջ ձեռքերի մեջ։ Բերենք Աստծո խոսքի լույսի ներքո, որպեսզի մեր կյանքի մեջ ամեն մի մեր զգացողությունները լինեն իսկապես աստվածային։ Ես էլի եմ ասում, ես հիմա կարող եմ շեշտը դնել մարմնավորի վրա եւ ասել, որ ու իրականությունն էլ դա իրականություն է իրականում։ Երբ որ մենք լավ դրական զգացողություն ենք ունենում, դա բժշկություն է մեր մարմնի համար։ Դա շատ օգտակար է մեր մարմնի համար, ամեն։ Դե հիմա շատ པարզ է, բոլորդ ինձանից լավ գիտեք, երբ որ մենք թույլանում ենք, այսպես ասած, ռելաքս ենք լինում, օրինակ մշակույթի ժամանակ, լավ երաժշտության ժամանակ, մեր բարեկամին, ընկերոջը տեսնելու ժամանակ մենք սկսում ենք լավ զգալ։ Եվ այս լավ զգալն է մեր մարմինը թույլացնում է, եւ երբ որ թույլանում է մեր մարմինը, ձգվածություն, ջղություն չի լինում մեր մարմնի մեջ, եւ արյունը սկսում է առատորեն ազատ հոսել մեր մարմնի միջից։ Եվ երբ որ ազատ է հոսում մեր մարմնի մեջ, մեր մարմինը դառնում է ավելի բժշկված, ամեն։ Սա գիտականորեն ապացուցված բաներ են։ Ինչի համար է մարդու աչքերը սկսում է վատեսնել։ Ինչ որ բանի անընդհատ նայելիս լարվում է, արյունը չի շրջանառությունը լավ չի կատարում եւ սկսում են խնդիրները։ Ինչից է երբեմն որ մեր մեջքը ցավում է կամ ինչ որ մկան ցավում է, մեկ էլ գնում ես բժշկի ասում է մկանը լարվել է, դրա համար այդ ցավերը սկսել են, մկանն էլ որ լարվում արյունը չի սկսում շրջանառվել, բայց սրանից ավելի գերազանց զգացողություն կա, դա Տիրոջ սերն է, դա նրա խաղաղությունն է, դա նրա քաղցրությունն է, հասկանում եք, եւ սա այսպիսի բաները, որը մնայուն է ու հավիտենական է, մենակ արտադրում է Աստծո խոսքի սերմը։ Երբ որ մենք մեր սրտի մեջ պահում ենք այս սերմը, երբ որ ասենց չենք թողում ուղակի ճանապարհի եզրի նման, որ ամեն մի ակրավ, ամեն մի հիմար խոսակցություն, ամեն մի հիմար արար կգան եւ անպտուղ անեն մեր կյանքի մեջ այս սերմը, այլ մեր սրտի մեջ ամուր, գանձի նման պահում ենք մեր մեջ, ինչպես Սուրբ Գիրքն ասում է, գանձ ես գտել, կարծում ամեն ինչ ծախում ես, գնում ես այդ գանձի, որտեղ որ այդ գանձն է թողն ես առնում, ամեն պահում ես քո սրտի մեջ եւ դա պտուղ է տալիս։ Պտուղ է տալիս սեր, խնդում, խաղաղություն, ուրախություն, քաղցրություն, ժուշկալություն եւ այսպիսի բաների դեմ չկա։ Մենք եթե նարկոտիկ օգտագործենք, եթե թմրանյութեր օգտագործենք, մենք օրենքի ինչ որ մենք փչացնելու ենք մեր մարմինը։ Ինչ որ հաճույքի աղբյուր գտնենք, չգիտեմ, դա ես հիմա շատ տեղյակ չեմ այդ թմրանյութերի մասին, բայց ամեն դեպքում պատկերացնում եմ, որ օգտագործվում է եւ դրանք հաճույք ես զգում։ Նորից օգտագործում ես, նորից ու ինչ որ օրգան փչացնում ես եւ ամեն անգամ կրկնելիս դու պետք է ավելացնես դոզան։ Բայց Աստծո խոսքի դեմ ոչ մի օրենք չկա, օգտագործի ու կատարյալ այնքան խաղաղություն զգա, այնքան ուրախություն զգա, օրգանիզմը բժշկվելուց բացի ոչինչ չի լինի։ Այսպիսի բաների դեմ side effect չունի, կողմնակի ազդեցություն չունի, սիրելի քույր եղբայր։ Դրա համար գիտեմ մեր կյանքի ամենակարևոր բաներից մեկը մեր առողջությունն է, իսկ մեր առողջությունը անմիջական կապված է մեր զգացողություններից։
բամբասանք, ատելություն, չարություն, չարախոսություն, նախանձ եւ այլ, այսպիսի բաներն են, որ մարդուն ոչինչ ասում են։ Իսկ սերը, խաղաղություն, գիտեք, գյուղում մի հատ քույրիկ ունենք։ Երեսին չոր ասես, վատ բան ասես, 3 վայրկյան հետո մոռանում է։ 3 վայրկյան հետո։ Աստծուց պարգև է տրված դրան։ Ուղղակի մոռանում անչափես։ Դրա համար այսօր 90 տարեկան ապրում է, ուրախ, կենսախինդ, լեցված հոգիով, հասկանում եք, իր բնավորությունը հիմա փառք Աստծո, մեր մեջ էլ կան այդպիսիներ, ավելի լավերը կան, բայց ուղղակի քաջալերանք սա, որ պետքա կառավարենք մեր զգացողությունները։ Աստծո խոսքով պետքա կառավարենք մեր զգացողությունները, կանգնենք ոտքի, Տեր, փառք քեզ։ Տեր, երկրպագում ենք քեզ, Տեր, պաշտում ենք քեզ, օգնիր, որպեսզի քո ժողովրդին վայել կերպով, Տեր, վախ, չարախոսություն, ամեն այսպիսի բաները մեր կյանքից թող մաքրվի Հիսուսի անունով եւ գա քո խոսքը, խոսքի ջուրը թող հոսի եւ մեր սրտի մեջից ամեն օտար կրակները ոչնչացնի, հետքերը հեռացնի, անգամ Տեր եւ մեր սրտի մեջ քո կյանքի ջուրը դառնա գինի եւ մենք ուրախանանք քո ներկայությունով, ուրախանանք քո քաղցրությունով, օրհնյալ մեր Աստված, փառք քեզ, պատիվ քեզ, օրհնանք եւ երկրպագություն քեզ։ Այժմ խնդրում ենք քո թանկագին Սուրբ Հոգին նորից այս վայրի մեջ դիրի եւ իշխի Տեր եւ անունդ փառավոր լինի, պաշտելի մեր Հիսուս Աստված, ամեն։ Ու մենք որպես հայ համայնքի մեկ ընտանիքներից մեկը պարտավորենք սգավորների համար խոսք կա, որ խոսքը ասում է, որ իրանք պետք է մխիթարվեն։ Ուրեմն մենք աղոթքով պետք է նեցու կլնենք այդ ընտանիքներին, հիշենք մեր աղոթների մեջ, այդ ընտանիքները մենք ոչ մեկս էլ իրանցից լավը չենք, անավանդ ես։ Ուրեմն թեև լեռները գնան, բլուրները վերցվեն, իմ գթությունները քեզանից չի հեռանալու, իմ խաղաղության ուխտը չի խախտվելու, ասում է քեզ գթացող Տերը։ Հայր Աստծո կանխագիտության, հոգու սրբագործությանը հնազանդվելու եւ Հիսուսի Քրիստոսի այրունովը մաքրվելու համար թող շնորհքն ու խաղաղությունը շատանա ձեր վրա։ Փառավորյալ մեր երկնավոր Աբբա Հայրը, մենք շնորհակալ ենք Տեր Աստված, որ այս հնարավորությունը ունենք քո առատ ողորմությունով կանգնելու քո ներկայության մեջ, աղոթքով, աղաչանքով խնդրելու Տեր այդ սգավոր ընտանիքների համար Տեր։ Քո անունը մխիթարիչ է, ով Սուրբ Հոգի Աստված, մենք հավատացել ենք, որ դու երեք այսօր ու հավիտյան անփոփոխ ես, զորավոր ես, փառավոր ես։ Տեր Հիսուսի Քրիստոսի հարության զորությունով խնդրում ենք Սուրբ Հոգի, որ այցելես այդ ընտանիքներին, այդ կոտրված սրտերի մեջ բերես բժշկություն, բերես Քրիստոսի մոտենալու հոգին, բերես ապաշխարության հոգի, բերես փոփության հոգի, մխիթարության հոգի, այցելություն արա այդ ընտանիքներին Տեր Աստված։ Եվ մանավանդ աղոթում ենք Դիվանյան ընտանիքի համար Տեր, խնդրում ենք ու ծառայի համար եւ ընտանիքի բոլոր անդամների համար, որ իրանց հավատքը ավելացնես, նորոգես, զորացնես, ապաքինես։ Աղոթում ենք նաև Անահիտի համար,
Խնդրում ենք Տեր Աստված ինչ բաներ որ իր միտքը անհանգիստ տանում դու զատես մաքրես եւ քու խաղաղությունը որ ամեն մտքից վերալցնես իր մտքի մեջ իր սրտի մեջ Տեր Աստված խնդրում ենք բեր բժշկություն բեր սփոփություն եւ մենք էլ որ հողանյութ շինված ենք Տեր Աստված չգիտենք մեր վաղվա օրը հիմա մեր մեծով մեր փոքրով հավատքով հանձնվում ենք քեզի մեր գալիք շաբաթը հանձնում ենք քեզի որ դու գնաս մեր առջևից Տեր Աստված աղաչում ենք երբ որ քու թագավորությունով դգաս հիշիր մեզի բարին փառքիդ համար Հիսուսի անունով ամեն Հայր Աստծո Սուրբ Հոգի Հայր Աստծո Սուրբ Հոգի Տիրոջ զորության բարի հայտնիր ներկայությունը հրաշալի Հայր Աստծո Սուրբ Հոգի Տիրոջ զորության բարի լեզու լույսով քո սրտերն ամենքի Թող փառքի զորությունը մեզ ծածկի Թող քո սուրբ կյանքի ջուրը հոսի Սրտերում արդարությունը գոտիրի Թող փառքի սուրբ ալիքը Թող փառքի սուրբ ալիքը գա Թող փառքի սուրբ ալիքը Թող փառքի